Եվ ես ձեզ ուզում եմ մի եւս մի հանգամանքի մասին, որի մասին հրապարակային չեմ խոսե, բայց ուզում եմ խոսել։ Իմ հասցեին հնչող ամենամեծ քննադատությունն էնա, որ ես ասել եմ Արցախ Հայաստան է եւ վերջ։ Եվ սա ամենամեծ եւ ամենարթացված քննադատությունն է համարվում։ Եվ ուզում եմ մեր ուշադրությունը հրավիրել, որ 1990 թվականի Հայաստանի անկախության հռչակագնահատականում հղումը արված Լեռնային Ղարաբաղի եւ Հայաստանի վերամիավորման մասին Գերագույն խորհրդի եւ ԼՂ-ի իմ ազգային խորհրդի որոշումներին։ Եվ այն փաստը, որ այդ նախորդ իշխանության ներկայացուցիչները ինձ ամենամեծ քննադատությունը ուղղում են դրա մասին, նշանակում է, որ նրանք խոստովանում են, որ իմ իշխանությունը ստանձնելու, մեր իշխանությունը ստանձնելու եւ այդ հայտարարությունը անելու պահին մենք արդեն գործ ենք ունեցել սահմանադրության անկախության հռչակագրի բովանդակության չեղարկման հետ նախորդ բոլոր բանակցությունների կողմից։ Բոլոր, առանց բացառության։ Հիմա մեր ընտրությունը այս պահին հետևյալն է։ Այս իրողությունների հաշվի առնմամբ գործել, թե ոչ։ Թող պատասխանեն այս հարցերին։ Թող պատասխանեն այս հարցերին։ Եվ կրկին անգամ ասում եմ, որ մեզ ուղված բոլոր առանց բացառության բոլոր մեղադրանքների հասցեատերերը իրենք են, իրենք։ Սկսած Ղարաբաղը Ադրբեջանի կազմում ճանաչելու մեղադրանքից, վերջացրած կապիտուլացիայի մեղադրանքից, որովհետև այն թուղթը, որը Սեղանին թողել է Սերժ Սարգսյանը, բանակցային այն թուղթը, որը թողել է, եթե այդ չափանիշներով եւ այդ բանաձևերով գնահատենք, դա եղել է կապիտուլացիայի թուղթ։ Սերժ Սարգսյանը Սեղանին թողել է կապիտուլացիայի թուղթը եւ հեռացել է։ Եկեք սա արձանագրենք։ Հիմա մենք այս ամեն ինչի միջով անցնելով եկել ենք ասել ենք, որ մենք որդեգրում ենք խաղաղության օրակարգ։ Ես հաստատում եմ, որ մենք որդեգրում ենք խաղաղության օրակարգ, եւ հաստատում եմ, որ այն ինչ որ ասել եմ իմ վերջին հարցազրույցում, այդ բանաձևով խաղաղության օրակարգ, օրակարգը իրագործելու պատասխանատվություն եմ ստանձնում ես, ակնկալում եմ խորհրդարանական մեծամասնության եւ ժողովրդի աջակցությունը այս օրակարգը կյանքի կոչելու համար։ Եվ ես էլի այստեղից ասում եմ, չգիտեմ այսօր ես իմ հայտարարությունը ով ոնց կնենգա փոխի, հետո քանի օքի երեկոյան զբոսանքի դուրս կգա, ես ասում եմ, որ ես այդ պատասխանատվությունը ստանձնելու եմ, ես գնում եմ այդ ճանապարհով, ես գնալու եմ այդ ճանապարհով, բայց այստեղ նորությունն այն է, որ վերջին շրջանի բանակցությունների եւ բողոքության արդյունքում ես տեսնում եմ ճանապարհ գնալու։ Սա է ամենակարևոր արձանագրում։ Ես տեսնում եմ ճանապարհ գնալու եւ ես պատրաստվում եմ այդ ճանապարհով գնալ, համոզված եմ, մենք ենք պատրաստվում այդ ճանապարհով գնալ, նկատի ունեմ ոչ միայն խորհրդանական մեծամասնությանը, այլև ժողովրդին։ Շնորհակալ եմ։